Երեք հարցում եմ։ Առաջինը Արցախյան հակամարտության կարգավորման հարց որակարգի վրա արտգործնախարարության գոյություն ունի թե ոչ։ Երկրորդ հայոց ցեղասպանության ճանաչման հարց որակարգի վրա արտգործնախարարության միջազգային ճանաչման մասն է խոսքը։ Գոյություն ունի թե ոչ։ Եվ երրորդ Հայաստանի համաձայնություն ունենալով Ադրբեջանում կոպ 29-ը պետք է գումարվի։ Եվ այդ ժամանակ մենք հիշում ենք, որ նաև բաց թողնվեցին մեր պահվող անձիկ Ադրբեջանում բանտարկված։ Հիմա մեր մասնակցությունը առիթ չէ ևս մեկ այդպիսի արդյունք ստանալու, այսինքն հասնել նրան, որքե լավագույնը կլինի, որ 30-ից ավել ռազմագերի այսօր պահում Ադրբեջանի բանտերում, որ դրանք ազատ արձակվեն և Հայաստանի մասնակցությունը դրանով պայմանավորված լինի։ Այս հարցը կա օրակարգի վրա թե ոչ։ Պարոն Ռուստամյան, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության թիվ 1 առաջնահերթությունը, ինչպես ասացի, Հայաստանի Հանրապետության շուրջ խաղաղության և կայունության ապահովումն է, և մենք այստեղ սրա շրջանակներում թիվ 1 քայլը և ուղղությունը, որ դիտարկում ենք և որի շուրջ որի ուղղությամբ մեր ջանքերը գործադրում ենք, դա Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացն է, և դա էլ ունի շատ նյութական արտահայտություն մի քանի առաջին հերթին, կամ թվարկում ըստ կարևորության չի, խաղաղության, այսպես կոչված, Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման և խաղաղության հաստատման պայմանագրի տեքստի վերջնականացումը և ստորագրումն է, դա ենթակառուցվածքների ապաշրջափակումն է, դա սահմանների սահմանազատման գործընթացն է, սրանք են ուղղությունները։ Լեռնային Ղարաբաղի հակամարտություն, երբ որ ասում եք, մենք հասկանում ենք այն ամբողջ կոնֆլիկտը, որը եղել է, և ըստ այս ըստության թղթով, քանի դեռ պայմանագիրը ստորագրված չի, ավարտված չի, Հայաստանի և Ադրբեջանի միջև, ես լավ չեմ հասկանում, այսինքն բոլորս ունենք մեր պատկերացումները, ոչ թե լավ չեմ հասկանում, թե ինչ եք ասում, այլ որպեսզի կարողանանք ճիշտ հարցադրումներին հասկանալ և պատասխանել, պետք է շատ հստակ ձևակերպումներ անենք։ Ես մի բան եմ հասկանում Լեռնային Ղարաբաղի հակամարտություն ասելով, դուք կարող է մեկ այլ բան, մենք զբաղվում ենք այս պահին, ինչի մասին և ես ամփոփ կամ համառոտ կամ սեղմ զեկույց ներկայացրեցի, և այդ մեր զբաղվելիքը ունի հետևյալ վերնագիրը, Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորում, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման շուրջ, ինչպես կարող եք ենթադրել նրանից, որ ես առաջնահերթությունները թվարկելիս առանձին դրան չանդրադարձա, դա մեր թիվ 1 առաջնահերթությունը չի, և պատմության անցքերը ողբերգական, հայոց ցեղասպանությունը ուսումնասիրելը արտաքին քաղաքական կամ այդ մասին թիվ մեկ առաջնահերթություն դարձնելը անշուշտ արտաքին գործերի նախարարության օրակարգ չի, թիվ մեկ առաջնահերթություն դարձնելը։ կոպ 29-ը իհարկե ձեր դատողությունները իրավունք ունեն, գոյություն ունենալ, հիմնավոր են, արդարացի են, և ընդհանրապես և կոպի համատեքստում, և կոպից դուրս մենք մշտապես խոսում ենք և հետամուտ ենք, և Ադրբեջանի հետ մեր խոսակցություններում, և այլ գործընկերների հետ մեր խոսակցություններում, գերիների և այլ պահվող անձանց անհապաղ ազատ արձակման հարցին, և նաև այլ հումանիտար հարցերի, գիտեք, անհետ կորածների հարց կա, բռնի անհետացումների հարց կա, և այլն։ Սա մեր մշտական քննարկման և թիվ 1 առաջնահերթություններից մեկն է, այս դեպքում կարող եմ ասել, և մեր մասնակցությունը կոպին որևէ կերպ հաստատված չէ, հրավերը ստացել ենք, մենք որևէ պաշտոնական արձագանք և վերաբերմունք այս հարցում չենք դրսևորել, և իհարկե նաև չենք է բացառում, բայց պետք է հասկանանք ինչի մասին է խոսքը, նաև ձեր ասացի համատեքստում։ Արձագանք։
Բարոյն Միրզյան, ես ոչ թե խոսում եմ իմ և ձեր անձամբ գնահատումների մասին կամ պատկերացումների մասին հարցերի վերաբերյալ, այլ դրա համար մենք ունենք հստակ փաստաթուղթ, որով պետք է առաջնորդվի թե կառավարությունը, թե ազգային ժողովը։ Դա ձեր իսկ կառավարության ներկայացրած ծրագիրն է 21-ից 26 թվականները։ Եվ այդ ծրագրի ավարտին շատ ժամանակ չի մնում։ Հիմա մենք խոսում ենք 25 թվի բյուջեի մասին։ Ըստ էության այդ ծրագրի ավարտին մնում է 2 տարուց պակաս ժամանակ։ Ես ասում եի այն հարցերի վերաբերյալ, որոնք որ ձեր կառավարության ծրագրում արձանագրված են։ Հիմա այդ բյուջեն ընդհանրապես, եթե որ մենք քննարկում ենք մեր օրենսդրությամբ, դա հիմնական գնահատականը արդյունքային ցուցանիշներով է գնահատվելու։ Արդյունքային ցուցանիշները բխելու են ձեր կառավարության ծրագրից և համեմատվելու են այդ ծրագրում նախատեսված նպատակների և թիրախների հետ։ Ես այս տրամաբանության մեջ եմ այդ հարցերը տվել։ Հիմա ես ձեր հարցից հասկացա, որ արցախյան հակամարտության կարգավորման հարց որպես այդպիսին ձեր օրակարգի վրա չկա։ Հայոց ցեղասպանության մասնավորեցնելու հարց չունեմ, դուք վերցրեք ձեր կառավարության ծրագիրը և կարդացեք ինչ այնտեղ գրած այդ հարցի հետ կապված։ Այդ ծրագիրը դուք պատրաստվում եք իրականացնել, թե ոչ։ Ինչ մասնավորեցնելու հարց ունեմ ես։ Եվ նույնը վերաբերում է Հայոց ցեղասպանության ճանաչմանը, նույն արձանագրումները կամ ձեր կառավարության ծրագրում։ Ինչ վերաբերում է COP29-ին, տեսեք, աշխարհով մեկ պրոցես է տեղի ունենում։ Եթում նաև մեր հայդատի գրասենյակներն են ընդգրկված այդ գործի մեջ, որ COP29-ն օգտագործվի նրա համար, որ ճնշում բանեցվի Ադրբեջանի վրա, որը գիտենք քաղաքակիրթ նորմերին չհամապատասխանող ընդհանրապես ընթացքի մեջ է, և բոլորովին վերջերս Եվրոխորհրդանի բանաձևն է դրա մասին հստակ արձանագրում, երբ որ Հայաստանը դրա վերաբերյալ հստակ դիրքորոշում չի արտահայտում, մեր գործերը դժվարանում են դրսում աշխատելու լոբինգի իմաստով։ Շատ կարևոր է, որ Հայաստանը նույն գծի վրա լինի և պաշտոնական։ Խնդրում եմ, շարունակեք պարոն, շարունակեք պարոն Ռուստամյան։ Ինձ եք, ինձ կարգին։ Պարոն Ռուստամյան, մի քիչ զուսպ եղեք էլի։ Ընդհանուր գործից ելնելով եմ ես ես երրորդ հարցը բարձրացրել կոպի հետ կապված։ Մենք պրոբլեմ մենք ունենում Հայաստանի շահերը ես առումով պաշտպանելու, եթե Հայաստանի շահերից չի բխում ռազմագերիների արձակումը, ինչպես տիկինն է ասում, իր արձագանքից ենթադրում եմ, դա այլ հարց։ Բայց եթե մեր շահերից է բխում և դա մեր ընդհանուր շահն է, այո, Հայաստանի պաշտոնական տեսակետը հստակ արտահայտված այդ առումով կարող է թե խթանել այս պրոցեսը միջազգային, որ տեղի ունի արդեն, բազմաթիվ պատգամավորներ, անունները հերթով չտամ, տարբեր խորհրդարաններ, նորից չնշեմ այդ երկրները, այս պրոցեսի մեջ են։ Եվ սա կարծում եմ նաև թափ ստանալու համար անհրաժեշտ է արտգործ նախարարության հստակ դիրքորոշումը։ Պարոն Ռուստամյան, ես նույնիսկ չեմ պատկերացնում, ինչպես կարող եք դուք այդ ձևակերպումը անել։ Ոնց կարող եք դուք ասել, եթե Հայաստանի շահերից չի բխում գերիների արձակմանը հետամուտնել, ապա և ինչ-որ դատողություն է կառուցում։ Պարոն Ռուստամյան, ես ուզում եմ ձեզ, ես չգիտեմ ով ինչ արձագանքում, ես չեմ լսել, չգիտեմ, դուք վստահ չեմ, դուք լավ լսել եք, թե չէ, լավ, տիկինը ինքը երևի առիթ կունենա ասելու ինչ նկատի ունի, ես չեմ լսել, բայց ոնց կարող եք դուք այդպիսի ձևակերպում անել, ենել, չեմ ասում ինչ-ինչ բարոյական բաներից ելնելով էլի, այն էլ կոպի համատեքստում նկատում, այդ կոպը կայանում է Բաքվում միայն նրա համար, որ Հայաստանը աջակցել է իրանց տեխնատությանը և այդ ընդհանուր, չասեմ գործարք, բայց մի խոսակության շրջանակներում քանի գերի միաժամանակ 32 գերի և պահվողանց մի գործողությամբ ազատ արձակվել, այսինքն մենք դա արել ենք, որ մեր գերիները ազատ արձակվեն, և մենք հիմա էլ դուք հարց տվեցիք իմ մասնակցության մասին, ես շատ
Și gândeam, aveli tapanții că vând sahna, ori să se țină, ori mecce, pacarum, e vzera sa cnel, iar că uragar chimasa. Țăragri masov, gide, sami harța vor în mec anătat, e vand zna pesiv, cam juri arumov, are tu ne numeni cu selu, e sim că se șume, mincan vor este țăragri. Catarman, hașvețiuner, ca este mișcam bijei nahagit, cam catarman, hașvețiuner, ca este, tu chef zer gorț în chener, asumec zer, zragrum, sens barere în grad. Pa în ce ima ce cam? E mer pata schanel miș nu ina, e zi, tatru, mi cef că s-a învestit în intruțiuner, că șau na gen, că nu-i vocio, ba zdrai să mer pata schanel și pe ochfelu. Parza o gervața, ba așhara, hat ca pe s-es. Hing tarum, vor mes miasin bajin, hasav, în tat care au sens zragrum, am textul. Ինչպեսի սան ընդհանց փոփոխությունների է ենթարկվում, ինչպեսի տեկտոնիկ աշխարհակրական շարժեր են, նենց երկրներին իրար այդ պատերազմում, նենց երկրներին իրար այդ հաշվում, որ դրա մասին վերլուծություններ ու գրքեր էին գրվում տասնամյակներով եւ ոչ մեկ չէր հավատում, որ դες բան կլինի։ Հիմա այդ ամենը տեղի ունեն։ Ոնց կարող է այդպիսի պրոցեսներից առաջ գրված բարերը նույն ուժը եւ կիրառելիությունը ունենա այդպիսի պրոցեսների սկսվելուց հետո ընթացքում կամ արդեն փոփոխված աշխարհում։ Սա դինամիկ բան է, եւ այդտեղ հեգնական ժպիտը չեմ կարծում, պարոն Ռուստամյան, տեղի է, լեգիտիմ է, լեգիտիմ չի, երբ որ, պարոն Ռուստամյան, երբ որ մենք կգանք դիցուկ 26 թվի գարնան վերջում, եւ կասենք 5 տարվա ընթացքում, մենք գրել էինք SSS, SSS արել ենք, այն մեկը չեն կարել, որովհետեւ եղել է այսպիսի տեկտոնիկ բան, Հայաստանի Հանրապետության ընտրողներն են կորոշեն մեր բացատրությունը լեգիտիմ է թե չէ, տեղ ունի տրամաբանական է թե չէ, սա լեգիտիմ է, սա սրանից լեգիտիմ process ինչ ալնում, տվել են, մենք է կգնանք, ով մեզ տվել է, դուք չեք քվեարկի, չէ՞, մեզ մեր օգտին, քաղաքացի չեմ կարծում, մի րոպե, ես էլ կգնամ, մեզ ձայն տված քաղաքացուց կհարցնեմ, կասեմ, ես կետ արել ենք, ես կետ արել ենք, ես կետ արել ենք, ես կետը չեն կարել, որովհետև ես ինչ պատճառով։ Եվ հիմա կարծում, մի րոպե էլի, եւ հիմա կարծում ենք, որ դա օբյեկտիվ Ես շատ դասագրքային բան եմ ասում, լավ է, լավ չի, տենց չի աշխատում դա, մարդի քաղաքական ուժը գնում է ընտրություններից, պարոն Ռուստամյան, իմ նախադասությունը չեմ կարողանում ավարտել, ախր չեմ հիշում, ենթական ոնց սկսեցի, ստորոգյալը ոնց անեմ, որ ոնց բրծնեմ, միտքը սկծկտուր է դառնում։ Ընտրությունների այդ ձևը նորություն է, վեցամյա, պետք է սովորել դրան, էլի, պարոն Ռուստամյան։ Հրիպսիմա Գրիգորյան, ասեք։ Շնորհակալ եմ։ Ներողություն, չեմ կարող ուղղակի չարձագանքել, պարոն Ռուստամյան, դեռ կարծեմ մի շաբաթ առաջ այս դահլիճում, երբ որ քննարկում էինք սահմանազատման հանձնաժողովների միջև կանոնակարգը վավերացնելու հարցը, դուք նույնպիսի վստահությամբ, ինչպիսի վստահությամբ այսօր եք պնդումներ անում, արտահայտում եք այդպիսի, ինչ ասեմ, մեծ մտավախություն, որ եթե Ադրբեջանը չվավերացնի, եթե վավերացնի վերապահումներով, այսօր ենք մենք առաջ ենք գել, այսօր ենք գնում, մենք սա անում ենք, սա Հայաստանի շահից որևէ կերպ չի բխում, եւ ինչ եղավ, եղավ այն, որ Ադրբեջանը հաջորդ օրը վավերացրեց կանոնակարգը։ Պարոն Ռուստամյան, գիտեք, սենց դժվար է, որտեվ ես միկրոֆոնով եմ խոսում, իմ խոսքը լսվում է, ձերը չի լսվում, ես ստիպված պիտի ձեզ արձագանքեմ, շնորհակալ եմ, թույլ տվեք ես վերջացնեմ հետո։ Պարոն Խանդար, միգուցե ձայն տա, պարոն Ռուստամյանը չի թույլ տալիս ես շարունակեմ։ Պարոն Ռուստամյան իր հարցի իրավունքից օգտվել է, համեցեք շարունակեք։ Շնորհակալ եմ, պարոն Ռուստամյան, լսեցիք։ Ես, պարոն Միրզանյան, ճիշտ ասած, լրիվ ուրիշ հարց եի ուզում տալ։ Նախ շնորհակալ եմ եւ զեկույցի եւ ամբողջ կատարված աշխատանքի համար։ Ես կարծում եմ մենք իսկապես կարելի ասել Հայաստանի երրորդ հանրապետության մեջ բացառիկ ինքնիշխան եւ նախաձեռնող արտաքին քաղաքականություն ենք վարում, որը ուղիղ բխում է